Ռուս-ուկրաինական հակամարտության խաղակարգավորման գործընթացում կոնսենսուս չկա, թե նահանգները, թե Եվրոպան, թե Ուկրաինան եւ թե Ռուսաստանն ունեն հիմնահարցի կարգավորման իրենց տեսլականը։ Մոսկվայից վստահեցնում են, խաղաղության ծրագիրը տորպեդահարում է հին աշխարհը։ Действия Европы по искусственному сдерживанию договоренностей. Եվրոպան արհեստական ձևով խանգարում է այդ գործընթացին։ Եվրամիությունը կուրացած է Ռուսաստանին ռազմավարական պարտության մատնելու ցանկությամբ։ Նրանք չեն կարող պատկերացնել մի իրավիճակ, երբ ստիպված կլինեն հաշտվել իրենց հովանավորյալի պարտության հետ եւ ընդունել փաստը, որ Ռուսաստանը կհասնի իր օրինական եւ արդար նպատակներին։ Եվրամիությունը անհույս քաղաքական կուրության մեջ խաբում է ինքն իրեն կարծելով, թե կարող է հաղթել, պնդում է Լավրովը։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետը փորձել է կրկին ցրել եվրոպացիների վախերը, կապված Եվրոպայի հանդեպ ռուսական այսպես ասած ագրեսիայի ու ռազմատենչ մտադրությունների վերաբերյալ։ Как подчеркивал президент, мы не собираемся воевать с Европой. Ինչպես ընդգծել է նախագահը, մենք Եվրոպայի հետ պատերազմելու մտադրություն չունենք, սակայն ցանկացած թշնամական քայլի, այդ թվում Ուկրաինայում եվրոպական զորակազմի տեղակայմանն ու ռուսական ակտիվների բռնագրավմանը մենք կարձագանքենք, դրան արդեն պատրաստ ենք։ Եվրամիության անդամ երկրները մտադիր են արագացված ռեժիմով օրենք ընդունել, որի համաձայն հնարավոր է անժամկետ սառեցվեն 210 միլիարդ եվրո արժողությամբ ռուսական ակտիվները, որպեսզի Եվրամիության առաջիկա գագաթնաժողովում Հունգարիայի վարչապետ Օրբանին զրկեն վետո կիրառելու հնարավորությունից։ Financial Times-ի աղբյուրի պնդմամբ Եվրոպան ձգտում է պահպանել Ռուսաստանի վրա ճնշում բանեցնելու գործիքները։ Անժամկետ արգելափակված ռուսական ակտիվների միջոցները կարող են կիրառվել Ուկրաինային վարկ տրամադրելու հավանականության դեպքում։ Հարցն օրակարգում կլինի դեկտեմբերի 18-19-ին Եվրամիության առաջնորդների գագաթնաժողովում։ Ռուսաստանի արտգործնախարարի խոսքով Եվրոպան ցանկանում է զավթել ռուսական արտարժույթի պահուստները, քանի որ Ուկրաինայում պատերազմը շարունակելու ֆինանսական միջոցներ այլևս չունի։ Ըստ ռուսական կողմի արևմուտքում ուկրաինական ճգնաժամի սկզբնական պատճառի վրա ուշադրություն դարձնող միակ ղեկավարը Թրամփն է։ Իսկ Միացյալ Նահանգների նախագահի համբերության բաժակը կարծես լցվում է, դժգոհ է թե եվրոպացիներից, թե ուկրաինացիներից։ Ընտրությունների ժամանակն է, ասում է Թրամփը։ Կարևոր ժամանակ է ընտրություններ անցկացնելու համար։ Նրանք պատերազմի պատրվակն օգտագործում են ընտրություններից խուսափելու համար։ Կարծում եմ Ուկրաինայի ժողովուրդը պետք է այդ հնարավորությունն ունենա։ Միգուցե Զելենսկին հաղթի, չգիտեմ, բայց երկար ժամանակ է Ուկրաինայում ընտրություններ չեն եղել։ Զելենսկին արձագանքել է Թրամփի հայտարարությանը, վստահեցնելով, որ պատրաստ է ընտրություններին, սակայն ասում է, կա երկու խնդիր՝ անվտանգություն եւ ընտրությունների անցկացման օրինականության օրենսդրական հիմք։ Ըստ Զելենսկու, ընտրություններ անցկացնելն ուկրաինացիների հարցն է, այլ ոչ թե այլ երկրների ժողովուրդների։ Եթե ապահովի քվեարկության անվտանգությունը, Ուկրաինան կկարողանա ընտրություններ անցկացնել 60 օրվա ընթացքում։ Կրեմլը դեռևս չի հասցրել քննարկել Ուկրաինայի նախագահի պատրաստակամությունն ընտրություններ անցկացնելու հարցում։ Պեսկովը նշել է, որ այս թեմային արդեն անդրադարձել են Ռուսաստանի ու Միացյալ Նահանգների նախագահները։ Ինչ վերաբերում է հակամարտության կարգավորմանը, Մոսկվան աշխատում է կայուն խաղաղություն ոչ հրադադար հաստատելու վրա։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։